ամեն ինչն է թանկացել, ես իգեմ բեռնած, մակարոնե, վերմիշելեն, բերինձեն, շեկրեն, ալերեն, ալուրը դա հայ շատ թանկացե, ալերին թանկություն ավելի շատ է ազդել ժողովրդին, որակը նայած դե ինչ ալուր է, ալուրին որակը նայած դե ինչ ալուր է, բազի տանինքը հատ չի էլի, տարբեր սորտիկի տանինք կելի հաց, ամենաշատ լավը նուզլին ու մատլին է։ Հա, թանկացել եմ, բիտուն ամեն ինչն է թանկացել եմ, առաջ լավ էր, որ պարան կոգտ էր, հիմի չեն կրնա բան արն է, ինչ որակ ունի, նույն է թանկացության ապրանքը։ Ամեն ինչով էլ ազդիլ է, ծաղճան, ինչ ասեմ, բազար ամեն ինչը թանկել է, որակը ինչը պետի բարձրանա, երբ որ առաջան նույն ապրանքն է ու նույն որակն է, թանկացավ էլի նույն է գման, այդ իկի չկպոխվի, սաղ թանկացել են, հա, դժվար է, շատ։ Ինչ թանկնալ, աղջիկ ճան, պերին կայտեղ կապեգի խարշիվ կուտանք կուխանք, հա, թանկպան չգա, երբ որ կարթոլը 15 կապեգի ծախեցին թանկություն կա, նա կալող կա, նա ծախող կա։ Ապրանքի իրենք վարացիք ինչ-որ պերեմ, մեկին երկուս, երկու լարի ու գես, երեկ լարի, հինգ լարի, բայց մենք ինչ կծախինք, որ ինչը առնինք։ Իմ կարծիքը սանիք, որ իսիք կյանք չէ, աղջիկ չէ, իսիք կեղացում վավշեմ, արկին տակ եկել նստել եմ, ես հիվանդ մարդ, ստիված կուխամը տղոց ստանին բայ եմ թորներուս, չկա ինչ հաշվում, անձին ես կերետիտներ, աղջիք ես, բանքեր ես որին ծեգին, իսում գյոլայրտելու բան են ծակս։ Տանջանքով առաջ կերտ, ամեն ինչը թանկ, բենզինը թանկ, սալյարքան թանկ, խոպանու պարանտորի ստեղ կուկա պարբիկը, միր աշխատանքը հաշվոր իշկ ինիք, միր ծերի ինման շատ դժվար է կյանքը, ժողովրդին, մատղաշ տղուցը, իսկ կյանք չէ, շտենքամ որ օրե կանցնեք։ Հարմարելի չելի մարդուն ապրանքն է, ինչը ուզեց ախեքը, վիվի, ոչ մի բան չեն գնա թանյադուրս, իմ ապրանքսը պելիմ ծախեմգը, ինչը պիտի էժենցնիս, վիվ պիտի էժենցնիս, պետու թուն չագա, բան չագա, որակը լավ է, որ կերտաս չոգես կարնիս բազարի։ Ամեն մի ապրանքը տեղա շարժվել է, կների թանկացում եղե, և ինչի դա ղեկավարների պատճառը չէ, դա ամբողջ աշխարի պատճառն է, նախանցած տարի քցին նավթի արժողությունը, խառնեցին աշխարը իրար, պելուս, որ Վրաստանը այս աշխարի մեկ մասնին է կազմում, միանալով նրանց, սկսեց կների թանկացումը, դա նավթի պատճառն էր,